Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարություններով հանդես եկավ խորհրդանում, անդրադարձավ վերջին շրջանի զարգացումներին։ Ըստ Փաշինյանի, այսօր միջազգային հանրությունը Հայաստանին հստակ ասում է, որ լինել աշխարհի միակ երկիրը, որը երկկողմ մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեծ վտանգ է ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի համար։ Փաշինյանը հայտարարել է, միջազգային հանրությունն ասում է՝ մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը, միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովենք Արցախի եւ Հայաստանի համար։ Հակառակ դեպքում խնդրում ենք մեզ վրա հույս չդնել։ Հանրապետության պատմության մեջ այսօր միջազգային հանրությունը մեզ հստակ ասում է. Լինել աշխարհի միակ երկիրը, որի երկող մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեծ վտանգ է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի համար։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը եւ միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Հակառակ դեպքում, ասում է միջազգային հանրությունը, խնդրում ենք մեր վրա հույս չդնել, ոչ այն պատճառով, որ մենք չենք ուզում ձեզ օգնել, այլ այն պատճառով, որ մենք չենք կարող ձեզ օգնել։ Ինչ ունենք Բրյուսելյան հանդիպման արդյունքում եւ ինչ փլում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի աշխատանքը։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը որքան հնարավոր է արագ մտնում է մեր պլանների մեջ, ասել է Նիկոլ Փաշինյանը, շեշտելով ձևաչափն ու ժամանակացույցը դեռ պետք է քննարկվեն։ Գործադիրի ղեկավարը չի բացառել, որ Ադրբեջանը փորձի խաղաղության բանակցությունների գործընթացը հնարավորինս արագ փակուղի մտցնել, դա դարձնելով Հայաստանի եւ Արցախի դեմ նոր ագրեսիվ գործողությունների առիթ։ Նույն հաշվարկը Երևանն ունի նաեւ դելիմիտացիայի աշխատանքների առնչությամբ, շեշտել է վարչապետը, չբացառելով, որ Ադրբեջանը այդ գործընթացն օգտագործի Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ձևակերպելու համար, դե յուրե հայտարարելով, որ ոչ մի տարածքային պահանջ էլ չունի։ Այս առաջարկությունները մենք օպերատիվ ձևով քննարկել ենք եւ արձանագրել, որ դրանցում Հայաստանի համար անընդունելի ոչինչ չկա, մանավանդ որ դե յուրե Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը ճանաչել է դեռևս 1992 թվականին անկախ պետությունների համագործակցություն ձևավորելու մասին համաձայնագիրը վավերացնելով, եւ այդ ճանաչումը այսօր էլ մեր ներպետական օրենսդրության մաս է։ Մենք արձանագրել ենք, որ Հայաստանը երբեք Ադրբեջանի տարածքային պահանջներ չի ունեցել եւ Ղարաբաղի հարցը ոչ թե տարածքի, այլ իրավունքի հարց է։ Եվ հետևաբար մենք արձանագրել ենք, որ Հայաստանի համար սկզբունքային նշանակություն ունեն Ղարաբաղի հայության անվտանգության երաշխիքները, նրանց իրավունքների եւ ազատությունների ապահովումը եւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցումը։ Եվ հետևաբար օրակարգի այս լրացումով Հայաստանը պատրաստ է խաղաղության բանակցությունների մեկնարկին, եւ այս դիրքորոշումը արձանագրվել է Բրյուսելում տեղի ունեցած վերջին հանդիպման ընթացքում։ Ինչն է կարևոր արձանագրել այս իրավիճակում։ Մի շատ կարևոր նրբություն, որ եթե նախկինում մենք հիմքում դնում ենք Ղարաբաղի կարգավիճակը, դրանից բխեցնելով անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, այժմ հիմքում դնում ենք անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, դրանից բխեցնելով կարգավիճակը։ Այդ կերպ ասած, մենք արձանագրում ենք, որ կարգավիճակը տվյալ իրադրության մեջ ոչ թե նպատակ է, այլ միջոց ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունն ու իրավունքները։ Ուզում եմ ընդգծել, այս հարցում Հայաստանի վարած քաղաքականության մեջ առկա ևս մեկ նորամուծություն։ Ինչպես սահմանագծման դեպքում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում էլ մեզ համար չափազանց կարևոր է հայաստանյան դիրքորոշումների միջազգային լեգիտիմության ամրապնդումը, ու այս առումով էական է այն դատական հայցի հանգուցալուծումը, որը Հայաստանը 2021 թվականի սեպտեմբերի 16-ին ներկայացրել է ընդդեմ Ադրբեջանի արդարադատության միջազգային դատարան։
Վարչապետը նաև անդրադարձել է ընդդիմախոսների հայտարարություններին, թե Հայաստանը ձեռք է քաշել Արցախից։ Հայաստանը նախկինում երբեք այնքան աջակցություն չի ցուցաբերել Արցախին, որքան հիմա։ Փաշինյանը տարակուսանք է հայտնել, որ Հայաստանի խորհրդարանի մի խումբ ընդդիմադիր պատգամավորների ռուս խաղաղապանները թույլ չեն տվել մուտք գործել Արցախ։ Այդ գործելակերպը հակասում է նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնության այն դրույթին, որ Լաչինի միջանցքը հենց դրա համար է նախատեսված, որ ապահովի Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կապը։ Միջանցքում որևէ ստուգման գործառույթ նախատեսված չէ, առավելևս ազգային ժողովի պատգամավորների շարժը արգելելու կամ արգելափակելու համար, ասել է Փաշինյանը։ Ռուս խաղաղապաններն ապրիլի 12-ին Հայաստանի խորհրդանի Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքների մի խումբ պատգամավորների առանց բացատրությունների չեն թույլատրել մուտք գործել Արցախ։ Վարչապետը նաև խոսել է պատերազմում իր պատասխանատվության մասին, ասել թե մեղավոր է, որ չի կանգնել հանրության առջև, չի բացատրել, որ մեր բոլոր բարեկամներն ակնկալում են, որ Ադրբեջանին հանձնենք 7 շրջան, որ մեր ժողովրդին չի ասել, որ միջազգային հանրությունը միանշանակորեն ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որպեսզի ժամանակին ժողովրդի հետ խոսեի զիջումների մասին, պետք է ինքս ինձ խոստովանեի, ասել է Փաշինյանը։ Վերջերս տված հարցազրույցներից մեկում ակնարկել է, որ եթե ինձ ուզում են օբյեկտիվ մեղադրանք վերագրել, ինձ պետք է մեղադրել ոչ թե հողեր հանձնելու, այլ պետք է մեղադրել հողեր չհանձնելու մեջ։ Եվ ես հիմա, այո, ուզում եմ խոստովանել, որ հնարավոր է և մեղավոր եմ դրանում։ Մեղավոր եմ, որ 2018-19 թվականներին մեր հանրության առաջ չեմ կանգնել ու չեմ բարձրաձայնել, որ մեր բոլոր, կրկնում եմ բոլոր, հեռու և մոտիկ բարեկամները մեզնից ակնկալում են, որ մենք այս կամ այն կոնֆիգուրացիայով Ադրբեջանին հանձնենք 7 հայտնի շրջանները և իջեցնենք Արցախի կարգավիճակի համար մեր սահմանած նշաձողը։ Մեղավոր եմ, որ մեր ժողովրդին չեմ ասել, որ միջազգային հարությունը միանշանակորեն ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ակնկալում է, որ մենք էլ ճանաչենք, ակնկալում է նաև, որ Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիները լիարժեք ներգրավված լինեն Լեռնային Ղարաբաղի ապագայի որոշման ու կառավարման հարցերում։ Եվ մինչ Նիկոլ Փաշինյանը կառուցողական դաշտ է տեղափոխում Ադրբեջանի հետ բանակցությունները, այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևը շարունակում է հոխոր տանկներն ու սպառնալիքները Հայաստանի նկատմամբ։ Որոշակի դադարից հետո Ադրբեջանի նախագահն ակտիվացել է։ Երեկ անդրադարձել է Արցախյան խնդրին, տարածաշրջանային իրավիճակին ու կրկին քննարկման տիրույթ բերել այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցը, իհարկե չմոռանալով սպառնալիքների մասին։ Ադրբեջանի նախագահը հայտարարել է, թե ԵԱՀԿ Մինսկի խումբը փաստացի կարելի է համարել անվավեր։ Այս հայտարարությունը հնչում է Մինսկի խմբի ձևաչափի մասին Լավրովի հայտարարության ֆոնին, թե այդ ձևաչափում արևմտյան համանախագաները ցանկություն չունեն գործակցել իրենց հետ։ Հակամարտությունը կարգավորելու համար Մինսկի խմբին տրված մանդատը թեև դե յուրե ուժի մեջ է, բայց դե ֆակտո այն կարելի է համարել անվավեր, ասել է Ալիևը, հիշեցնելով, որ գործունեության 28 տարվա ընթացքում Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Ռուսաստանը ներկայացնող համանախագաները հարյուրավոր անգամ այցելել են Հայաստան ու Ադրբեջան, իսկ արդյունքը ըստ Ալիևի 0 է։ Ադրբեջանն ինքը ռազմաքաղաքական ճանապարհով լուծեց այս հակամարտությունը, հերթական անգամ շեշտել է նա։ Ալիևը նաև անդրադարձել է Ստեփանակերտում գազամատակարարման դադարեցումից հետո առաջացած մարդասիրական աղետին ու հայտարարել, որ իրենք հումանիզմ են դրսևորել, վերականգնելով գազամատակարարումը, թեև պարտավոր չէին։ Ղարաբաղի այդ հատվածում, որտեղ հայեր են ապրում, գազատարը վնասվել էր, վթարային վիճակում էր և որոշ ժամանակ գազ չի եղել։ Հայերը ամբողջ աշխարհով այնպիսի աղմուկ բարձրացրին, թե Ադրբեջանն այստեղ մարդասիրական աղետ է ստեղծել, ասել է Ալիևը։ Նա նշել է, որ Նախիջևանը 15 տարի գազ չի ունեցել, իրենք չեն բողոքել, բայց երբ Խանքեն Դին մեկ շաբաթով զրկվեց գազից, մարդ չմնաց Ամերիկայից մինչև Եվրոպա, որ մեզ չզանգահարեր, դժգոհել է Ալիևը։ Հայաստանի պատկերացումները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության վերաբերյալ մնում են ուժի մեջ։ Այս մասին ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում հայտնել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Մենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը տեսնում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Այն կոնֆերանսի որոշումը, որով հիմնադրվել է ձևաչափը, ոչ ոք չի չեղարկել, այն ուժի մեջ է։ Ցավոք սրտի, համանախագահող երկրների միջև հակասություններն այս պահին հայտնի պատճառներով այդքան բարենպաստ չեն, որ նրանք երեքով կարողանան քննարկում կազմակերպել։ Մենք չենք կարող թույլ տալ, որ այդ առումով վակուում առաջանա, ասել է Արարատ Միրզոյանը։
Իսկ խոսելով գերիների ազատ արձակման մասին, արտգործնախարարը նշել է, թե խնդիրն արտգործնախարարության առաջնային ուշադրության հարցն է։ Նախարարը վստահեցրել է, չկա որևէ լուրջ հանդիպում կամ քննարկում, որտեղ այս հարցը չի քննարկվում։ Մենք արտաքին գործերի նախարարությունը մշտապես անում է եւ իմ եւ մնացած պաշտոնյաների մշտական հանդիպումներից եւ դա միայն իհարկե բնականաբար հանրային հրապարակային երևացող մասն է, կան այլ աշխատանքի չերևացող մասը, անհետ կորածների եւ գերիների եւ այլ պահվող անձանց ազատ արձակման խնդիրը մեր առաջնային ուշադրության կենտրոնում է, դա մեր ամենօրյա ամենժամյա աշխատանքի առարկան է եւ թեման եւ թիրախը, եւ ես չեմ կարող մտաբերել որևէ լուրջ հանդիպում, որևէ լուրջ քննարկում, որտեղ այս թեման չի արձարծվում։ Այո, Ադրբեջանը ցայսօր չի կատարել նոյեմբերի 9-ով ստանձնած Եռակողմ հայտարարությամբ ստանձնած իր պարտավորությունը, այն է անհապաղ ազատ արձակել բոլոր ռազմագերիներին, պատանդներին եւ այլ պահվող անձանց, բայց գիտեք, որ տարբեր պատրվակներ բերելով, այնուհետև խնդիրը կապելով ականապատման քարտեզների, ականապատված դաշտերի քարտեզների հետ, թեև նոյեմբերի 9-ի հայտարարությամբ որևէ այդպիսի կորելացիա չկար, ապա այլ պատճառներ, պատրվակներ բերելով, այժմ Ադրբեջանը ցավոք փորձում է խնդիրը կապել Ղարաբաղյան առաջին պատերազմման հետ կորած անձանց փնտրելու հարցի հետ։ Պետք է ասեմ, որ այդ հարցերը ընդհանրապես իրար հետ կապ չունեն, եւ այնուամենայնիվ մենք որպես բարի կամքի նշան արել ենք եւ շարունակում ենք անել մեր շատ հումանիստական, մարդասիրական քայլերը, եւ ակնկալում ենք, որ նույնպիսին էլ պիտի լինի Ադրբեջանի կողմից պահվածքը, եւ մարդասիրական նկատառումներից ելնելով, եւ նաեւ նրանից, որ դա ուղղակի իրենց պարտավորությունն է թղթի վրա գրված, նշեցի արդեն, ցավոք սրտի ամբողջությամբ այդ պարտավորությունը չի արվել։ Պետք է ասեմ, որ ինչպես եւ ակնկալելի էր, թեման քննարկվել է նաեւ վարչապետի, Ադրբեջանի նախագահի եւ Շառլ Միշելի վերջին բրյուսելյան հանդիպման ընթացքում, եւ կա պատկերացում, որ հայ պատանդների հերթական խումբը պետք է ազատ արձակվի, մենք հիմա շարունակում ենք բանակցել դրա շուրջ։ Արտգործնախարարը խոսել է նաև ընդդիմադիր պատգամավորներին Արցախ չթողնելու մասին։ Բայց սկսած, երբ հայտնի դարձավ, որ ազգային ժողովի պատգամավորները չեն կարողանում Լաչինի միջանցքով մուտք գործել Լեռնային Ղարաբաղ, մենք ձեռնարկել ենք բնականաբար գործողություններ, կապ ենք հաստատել, կապի մեջ ենք եղել եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ, եւ Ռուսաստանի Դաշնության իշխանությունների հետ բարձր մակարդակով։ Մեզ հավաստիացրել են, որ ազգային ժողովի պատգամավորների մուտքը Արցախ չի թույլատրվում սադրանքներից զերծ մնալու նկատառումներով։ Ինչ վերաբերում է մեր դիրքորոշմանը, ապա այն հստակորեն արտացոլված է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ, այն է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքով շարժի որևէ սահմանափակում նախատեսված չէ, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ թվում եւ կամ եթե կուզեք առավել եւս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները, պետք է անարգել մուտք ունենան Լեռնային Ղարաբաղ։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն ասել է, որ նախորդին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ հեռախոսազրույցը եղել է կառուցողական։ Միաժամանակ հարաբերությունների կարգավորման գործընթացը անկասկած պահանջում է ժամանակ ու հետագա քայլեր, ասել է Բայրամովը։ Նա նաև կարևորել է, որ Երևանն ընդունել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ իրենց առաջարկած 5 հիմնարար սկզբունքները։ Վերջին տարիներին Ադրբեջանն աշխատանք է տանում եւ կոչ է անում Հայաստանին կարգավորել հարաբերությունները։ Այդ կապակցությամբ Ադրբեջանն առաջարկել է 5 հիմնարար կետեր, որոնք հիմնված են միջազգային իրավունքի վրա եւ որոնց իրականացումը նույնպես շահավետ է Հայաստանին, ասել է նախարարը։
Արցախում ռուս խաղաղապաների ներկայությունը պետք է լինի երաշխավորված ու անժամկետ զինծառայողների եւ զինտեխնիկայի համապատասխան ավելացմամբ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն է այս մասին ասել Մարտակերտ քաղաքում հանդիպելով շրջանի վարչակազմի պատասխանատուների, համայնքների ղեկավարների եւ բնակչության ակտիվի ներկայացուցիչների հետ։ Իր խոսքում երկրի ղեկավարը անդրադարձել է վերջերս Ասկերանի շրջանի Փարու համայնքի եւ Քարագլուխ Բարսունքի հատվածում հակառակորդի սադրիչ գործողություններին, նշելով, որ Ադրբեջանը Ական կողմի հետքաշման համար Արցախում տեղակայված Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ բանակցությունները շարունակվում են։ Միևնույն ժամանակ Հարությունյանը շեշտել է, որ հակամարտության գոտում հարաբերական եւ փխրուն խաղաղության ապահովումը հնարավոր է ռուսական խաղաղապահ ուժերի շնորհիվ։ Համացանցում առավոտից լուսանկարներ են տարածվել, որոնցում Ստեփանակերտի «Մենք ենք մեր սարերը» հուշարձանի մոտ Ռուսաստանի դրոշով Z տառն է պատկերված։ Ստեփանակերտից ֆակտորին հայտնել են, թե չի բացառվում դրոշը տեղադրված է եղել առավոտյան, լուսանկարվել, հետո հանվել է։ Այս պահին հուշարձանի տարածքում ասում են Ռուսաստանի դրոշ չկա։ Փարուխի շրջանում վիրավորում ստացած Արցախի պաշտպանության բանակի զինծառայողի վիճակը կայուն է։ Արցախից նաև հայտնել են, որ Փարուխում այս պահին իրավիճակը հանգիստ է։ Ռուսական խաղաղապահ զորախումբը ապրիլի 12-ին հայտարարել էր, որ անցած 24 ժամվա ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի կողմից Փարուխի տարածքում արձանագրել է հրադադարի պահպանման ռեժիմի խախտման 1 դեպք, ինչի հետևանքով հայկական կողմից զինծառայող էր վիրավորվել։ Խաղաղապահ կոնտինգենտի հրամանատարությունը երկու կողմերի ներկայացուցիչների հետ համագործակցությամբ հարթել էր միջադեպը։ Արցախի տեղեկատվական շտաբն ու պաշտպանության բանակը այս միջադեպի մասին չեն հաղորդել։ Արցախի տեղեկատվական շտաբը նախորդի հայտարարությամբ տեղեկացրել էր միայն, որ ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ Քարագլխի այն հատվածում, որտեղ մարտի 24-ից 25-ին պաշտպանության բանակի ստորաբաժանումների գործողությունների արդյունքում կասեցվել են նրանց առաջխաղացումը։ 2021 թվականին եւ մինչ օրս Արցախին տրվել է 136 միլիարդ դրամի աջակցություն։ Հայաստանի կառավարությունը ֆինանսավորում է եւ կֆինանսավորի Արցախի բյուջեի պակասուրթը։ Ազգային ժողովում այս մասին հայտարարել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Արցախի բնականոն կենսագործնությունը ապահովելու նպատակով Հայաստանի կառավարության կողմից 20 թվականի նոյեմբերից սկսած եւ 21 թվականի ամբողջ ընթացքում իրականացվել են երկու տասնյակից ավելի միջոցառումներ, ինչպես նշվեց, 136 միլիարդ դրամից ավել ընդհանուր բյուջեով, որից շուրջ 120 միլիարդ դրամը հատկացվել է 21 թվականի ընթացքում։ Առաջին հերթին կառավարության որոշմամբ դեռևս 20 թվականի վերջից պետությունը երաշխավորել է Արցախում արտակարգ իրավիճակներում կամ ռազմական կամ ահաբեկչական գործողությունների արդյունքում տուժած անձանց անվճար բժշկական օգնություն եւ սպասարկում։ 21 թվականի ողջ ընթացքում եւ մինչ օրս ապահովել է անվճար ուղևորափոխադրում Երևան Ստեփանակերտ երթուղով, որի համար միայն 21 թվականի ընթացքում հատկացվել է շուրջ 175 միլիոն դրամ, իրականացվել է 21 թվականի ընթացքում իրականացվել է 590 ուղերթ, որից օգտվել են ավելի քան 25,000 մարդ։ Հայաստանի կառավարությունը 20 թվականի նոյեմբերին միանվակ 68,000 դրամի չափով աջակցություն է տրամադրել Արցախում հաշվառված կամ փաստացի բնակված անձանց եւ հավելյալ 15,000 դրամ Հայաստանում անշարժ գույք չունենալու պարագայում։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանն այսօր ընդունել է Հայաստանում Իտալիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ալֆոնսո Դուի Ռիզոին։ Իթիվս այլ հարցերի զրուցակիցներն անդրադարձել են նաեւ տարածաշրջանի խնդիրներին ու մարտահրավերներին, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացի ներկայացուցիչին։ Հայաստանում Գերմանիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Վիկտոր Ռիխտերի եւ դեսպանատան առաջին քարտուղար Մարկոս Չանի հետ հանդիպմանն էլ մտքեր են փոխանակվել երկկողմ հարաբերությունների ներկայորակարգի, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության ու կայունության հարցերի շուրջ։
Քրեական ոստիկանության ծառայողները համագործակցել են Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան տարածաշրջանային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ կանխել անօրինական միգրացիայի կազմակերպումը։ Իրավապանները պարզել են, որ դեսպանատան մոտ գտնվող մի խումբ անձինք թիավարությամբ զբաղվող հասարակական կազմակերպության անդամ չեն, սակայն ֆեդերացիայի նախագահը, որը Երևանի Շենգավիթ վարչական շրջանում հաշվառված 35-ամյա տղամարդ է, շահադիտական նպատակով խոստացել էր կազմակերպել նրանց մեկնումը նահանգներ։ Այդ նպատակով ֆեդերացիայի նախագահը նրանցից վերցրել էր նախնական տվյալներով $1,500-ից $8,000։ Մեկնելու առիթը ապրիլի 18-ից 28-ը Ֆլորիդա նահանգում տեղի ունենալիք ուսումնավարժական հավաքին մասնակցելն էր, և կազմակերպության նախագահը քրեական ոստիկանություն հրավիրված անձանց նախկին ամսաթվերով ձևակերպել է որպես կազմակերպության անդամ ու աշխատակից, նաև կազմակերպել է նրանց անվան փաստաթղթերը դեսպանատուն ներկայացնելը։ Դեսպանատունը մերժել է մուտքի արտոնագրերի տրամադրումը իրականությանը չհամապատասխանող փաստաթղթեր ներկայացնելու համար, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հրապարակել է մարդու իրավունքների վերաբերյալ ամենամյա զեկույցը։ Զեկույցի Ադրբեջանին վերաբերող հատվածում անդրադարձ է եղել այդ երկրում մարդու իրավունքների կոպտագույն խախտումներին։ Նշվում է, որ Ադրբեջանում տեղի են ունենում այնպիսի խախտումներ, ինչպիսիք են անօրինական սպանությունները, խոշտանգումները, իրավապանների կողմից դաժան վերաբերմունքը, ապօրինի ձերբակալությունները, քաղբանտարկյալների արտերկրում գտնվող անհատների նկատմամբ քաղաքական ճնշումները։ Նշվում է, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո սահմանի ողջ երկայնքով երբեմն բախումներ են լինում և որոշ դեպքեր մահվան կամ ձերբակալությունների պատճառ են դառնում։ Նաև նշվում է, որ Ադրբեջանի կառավարությունը խոստովանել է, որ Ադրբեջանում պահվում է 41 գերի, սակայն հերքելային պնդումները, թեևս 25 հայ զինծառայողներ անհետացել են ձերբակալումից հետո։ Զեկույցում նաև մատնանշվում է հայ գերիների հանդեպ դաժան վերաբերմունքը, գերեվարված անձանց արդար դատավարության իրավունքից զրկված լինելը, ինչպես նաև բռնի անհետացումը ների փաստերը։ Ըստ զեկույցի, Ադրբեջանում ներկայումս կա 122 քաղբանտարկյալ։ Միջազգային լրահոսին անդրադառնանք։ Արևմտյան որոշ երկրների կողմից Ռուսաստանի հետ նորմալ համագործակցությունից և ռուսական էներգակիրներից հրաժարվելը հարվածել է միլիոնավոր եվրոպացիների, անդրադարձել նաև Միացյալ Նահանգների վրա, հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նորմալ համագործակցությունից, այդ թվում ռուսական էներգառեսուրսներից մասամբ հրաժարվելը արդեն իսկ հարված է հասցրել միլիոնավոր եվրոպացիների, հանգեցրել իսկական էներգետիկ ճգնաժամի, որն անդրադառնում է նաև նահանգների վրա։ Ամենուր գնաճ է, ինֆլացիան աճում է, այդ երկրների համար այս ամենը աննախադեպ բնույթ է կրում, ասել է Պուտինը։ Ռուսաստանի նախագահը հավելել է, որ Ռուսաստանը իր նավթի, գազի և ածխի սպառումը կմեծացնի ներքին շուկայում, կավելացնի այդ ռեսուրսների արտահանումը դեպի այլ տարածաշրջաններ, այնտեղ, որտեղ դրանք իսկապես անհրաժեշտ են։ Լեհաստանի, Լիտվայի, Էստոնիայի և Լատվիայի նախագահները Ուկրաինայում են և Կիևում կհանդիպեն երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Չորս պետությունների ղեկավարները Կիև են մեկնել ուկրաինական գնացքով։ Միասին մինչև հաղթանակ, հավելել է Լիտվայի նախագահը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ ծրագրում է առաջիկա օրերին նոր հեռախոսազրույցներ ունենալ Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Ֆրանսիայի նախագահը հավելել է, որ կգործադրի առավելագույն ջանքերը այս մարտերը դադարեցնելու կարողությունը պահպանելու համար։ Նա վստահեցրել է, որ շատ ժամանակ է հատկացնում ուկրաինական թեմային, նույնիսկ հիմա Ֆրանսիայի նախագահի պաշտոնի համար պայքարի ֆոնին։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը և Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը պայմանավորվել են մեծացնել տնտեսական ճնշումը Ռուսաստանի վրա ի պատասխան Ուկրաինայում ռազմական հատուկ գործողության։ Նրանք պայմանավորվել են շարունակել համատեղ ջանքերը և վճռականորեն վերջ դնել ռուսական նավթից ու գազից արևմտյան կախվածությունը։ Բացի այդ, զրուցակիցները քննարկել են Ուկրաինային օգնություն ցուցաբերում նարագացնելու անհրաժեշտությունը։ Նախագահ Ջո Բայդենը հասկացրել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին մեղադրում է ցեղասպանության մեջ։ Բայդենն այս մասին ասել է Այովայում ունեցած ելույթում, որը նվիրված էր բենզինի գների բարձրացմանը և առհասարակ գնաճի տեմպերին։ Ձեր ընտանեկան բյուջեն բենզաբաքը լցնելու կարողությունը չպետք է կախված լինի այն բանից, որ սարերի ետևում գտնվող բռնապետը պատերազմ է հայտարարել և ցեղասպանություն է կատարում, ասել է Բայդենը։
Միացյալ Նահանգները որոշել է Ուկրաինային տրամադրել ևս 750 միլիոն դոլարի սպառազինություն։ Ռոյթերսի փոխանցմամբ հայտնել են նախագահ Ջո Բայդենի վարչակազմի երկու անանուն պաշտոնյաները։ Նրանց փոխանցմամբ զենքի տրամադրման ֆինանսավորումը նախագահը կհաստատի իրեն վերապահված հատուկ իրավասությունների շրջանակում։ Միացյալ Նահանգների ղեկավարն ունի արտակարգ հանգամանքներում ապրանքների և ծառայությունների փոխանցման մասին առանց կոնգրեսի հավանության որոշում ընդունելու իրավունք։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին տեսակապով Էստոնիայի խորհրդարանում ելույթի ժամանակ հայտարարել է, որ Ռուսաստանն օգտագործում է ֆոսֆորային ռումբեր ահաբեկման մարտավարություն կիրառելով քաղաքացիական բնակչության դեմ։ Քիմիական զենքի վերահսկմամբ զբաղվող համաշխարհային մարմինը հայտարարել է, որ մտահոգված է պաշարված ուկրաինական Մարիուպոլում քիմիական զենքի կիրառման վերաբերյալ տեղեկությունների շրջանառմամբ։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին իր Telegram ալիքում տեղադրել է պետական դավաճանության համար մեղադրվող Վիկտոր Մեդվեդչուկի լուսանկարը։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը հատուկ գործողություն է անցկացրել Մեդվեդչուկին գտնելու և ձերբակալելու համար։ Նա, որին անվանում են Պուտինի քավորը, տնային կալանքի տակ էր և Ուկրաինա ռուսների ներխուժման առաջին օրը, փետրվարի 24-ին, փախուստի էր դիմել։ Ուկրաինայում նա մեղադրվում է մի շարք հոդվածներով, գումարվում է նաև դավաճանության մեղադրանքը։ Նախկինում Մեդվեդչուկը ղեկավարել է Գերագույն Ռադայում հանուն կյանքի ամենախոշոր ընդդիմադիր խմբակցությունը։ Կիևում պնդում են նաև, թե Մեդվեդչուկը սերտ բարեկամական կապեր ունի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ավելի քան 1000 ուկրաինացի զինծառայող կամավոր հանձնվել է Մարիուպոլում, այդ թվում 162 սպա և 47 կին զինվորական։ Այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ գեներալ-մայոր Իգոր Կոնաշենկովը։ Նա հայտնել է, որ 151 վիրավոր ուկրաինացի զինծառայողներ առաջնային բուժօգնություն են ստացել տեղում, ինչից հետո բոլորը տեղափոխվել են Մարիուպոլի քաղաքային հիվանդանոց բուժման։ Պաշտոնական Կիևն այս կապակցությամբ առայժմ որևէ բան չի հաղորդում։ Ուկրաինայի խորհրդարանի մարդու իրավունքների հանձնակատար Լյուդմիլա Դենիսովան հաղորդել է, որ պատերազմի սկսվելուց ի վեր զոհվել է 191 ուկրաինացի երեխա, տուժել 350-ը։ Նախորդին ՄԱԿ-ը հայտնել էր, որ ուկրաինացի երեխաների գրեթե 2/3-ը փախստական է դարձել ռուսական ներխուժման 6 շաբաթվա ընթացքում և հաստատել էր 142 երեխայի մահը։ Ուկրաինայի գլխավոր շտաբն է վերջին տվյալները հայտնել ռուսական զինուժի կորուստների մասին, նշվում է, որ սպանվել է 19700 զինծառայող, ևս 1000-ը գերեվարվել են։ Ոչնչացվել 739 տանկ, 1969 զրահամեքենա, հրետանային 351 համակարգ, համազարգային կրակի 111 համալիր, հակաօդային պաշտպանության 71 համակարգ, 160 ինքնաթիռ, 143 ուղղաթիռ և այլ տեխնիկա։ Ֆրանսիացի մասնագետների խումբը ժամանել է Ուկրաինա, որպեսզի օգնի ռազմական հանցագործությունների հետաքննությանը։ Ուկրաինայի գլխավոր դատախազ Իրինա Վեդիկովտան հայտնել է, թե խումբը արդեն մեկնել է Բուչա։ Շվեդիան էլ կդիմի ՆԱՏՕ-ին անդամակցելու համար։ Դիմումը նախատեսվում է ներկայացնել հունիսի 29-30-ը Մադրիդում կայանալիք ՆԱՏՕ-ի հանդիպմանը։ Երկրի վարչապետ Մագդալենա Անդերսոնն այսօր Ստոկհոլմում հանդիպում է ունեցել Ֆինլանդիայի իր գործընկեր Սաննա Մարինի հետ։ Վարչապետների հանդիպումը տեղի է ունենում նույն օրը, երբ Ֆինլանդիայի կառավարությունը կներկայացնի երկրի անվտանգության քաղաքականության իր վերլուծությունը։ Ակնկալվում է, որ զեկույցում թվարկվեն պաշտպանական դաշինքին միանալու դրական ու բացասական կողմերը։ Իսկ Ֆինլանդիան մոտակա շաբաթների ընթացքում կորոշի անդամակցել ՆԱՏՕ-ին, այս մասին հայտարարել է Ֆինլանդիայի վարչապետ Սաննա Մարինը։ Մինչև Ուկրաինայի դեմ ռուսական պատերազմը ֆինների մեծ մասը դեմ էր դաշինքին միանալուն, սակայն այժմ տրամադրությունները փոխվել են, նշել է նա։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարն անդրադարձել է Միացյալ Նահանգներից F-16 կործանիչների ձեռքբերման հարցին։ Պատասխանելով F-16-երի գնման իրավիճակի շուրջ հարցին, Ակարը ասել է, որ Թուրքիային անհրաժեշտ է 70 F-16, սակայն ունեցածներն էլ պետք է արդիականացվեն։ Դրա հետ կապված գործընթացը սկսել ենք օտարերկրյա ռազմական վաճառքի շրջանակում, այն համակարգվում է Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարության և պետքարտուղարության հետ, ասել է Ակարը։ Խոսելով պետքարտուղարության կողմից կոնգրեսին ուղված նամակի մասին, Հուլուսի Ակարը նշել է, նամակում կան որոշ դրական տարեր, սակայն պետք է զգույշ լինել, սա երկար գործընթաց է, մենք հուսով ենք, որ այն դրական արդյունք կտա։
Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենիդիասը հայտարարել է, թե իրենք չեն պատրաստվում ողջունել Թուրքիայի վերազինումը և Հունաստանը չի կարող վերջդնել Թուրքիայի նկատմամբ իր զգուշավոր մոտեցմանը։ Հույն նախարարն այս կերպ է մեկնաբանել Միացյալ Նահանգների պետքարտուղարության տեսակետը, թե Թուրքիային F-16 կործանիչների վաճառքը կծառայի ամերիկյան ազգային անվտանգային շահերին։ Հունաստանի արտգործնախարարը նաև ընդգծել է, որ Թուրքիային F-16 կործանիչների հնարավոր վաճառքի դեպքում դրան կարող են օգտագործվել հենց Հունաստանի դեմ։ Միևնույն ժամանակ, սակայն, Դենիդիասը նշել է, որ իրենք ցանկանում են Թուրքիային տեսնել ՆԱՏՕ-ում իրենց դաշնակցի կարգավիճակում։